Գասպարյան, չկա է ձևան, թողեք ես բարսանան վերև, հա։ Բայց մի հարց, չի լինի հարց, դու գիտեք, որ ձեզ շատ են մեղադրում տարբեր բաներում, լիազորություններ, չարաշահումներ, դա գնացեք հաստեղից, ձեզ էլ մեղադրում են անկապ հարցեր պատած բանել տալով։ Անկապ հարցը ո՞րն է։ Սա գնացեք, թողեք ես անցնեմ։ Դուք էլ ձեր դատախազությունը գնացեք դեմիցս, զզվացրի կարա։ Ե՞ղ։ Թողեք հաստի տեղ, հա մարդը։ Տեղ չհասած արդեն այ քեզ բան է։ Ես շացել եմ նրա։